Տարածքներ խաղաղության դիմաց չի լինելու։ Ես այն վերաձևակերպել եմ։ Նոր պատերազմ, նոր տարածքների դիմաց։ Դավիթ Տոնոյան։ Այստեղ կարելի է հավելել. Փաշինյանը կատարել է ճիշտ ընտրություն։ Ինչու է այսքան հուզել հանրապետականներին սահմանին տեղի ունեցածը և ինչու են տխրել այն փաստից, որ հայ հզորները դիրքեր են գրավել։ Հարցը դեռ անպատասխան է, միայն հավելենք, որ իրենց հուզմունքը հանրապետականները արտահայտում են ադեկվատների, անտիֆեյքերի և Նարեկ Մայլյանների միջոցով։ Ադեկվատի հիմնադիր Արթուր Դանիելյանն իր ֆեյսբուքյան էջում գրել է. Հայաստանում հիմա 92 թիվն է բոլոր առումներով, այդ թվում նաև ռազմական։ Մինչ պաշտոնական Երևանը Արմեն Սարգսյանի քավորությամբ Ադրբեջանի հետ սիրուն պասերով խաղ է տանում ու բոլոր ուղություններով նահանջում է, ռազմական էլիտան պահից օգտվում է և բոլորին փաստի առաջ է կանգնեցնում։ Մեզ, բոլոր նրանց, ովքեր կանգնած են ու կմնան ռազմական էլիտայի մեջքին, մեղադրում են ներքին խառնակչության մեջ։ Հիմա մեկնաբանենք գրառումը։ 92 թվականը Արցախյան պատերազմի ամենաթեժ պահն էր։ Օմարի լեռնանցքն էլ այդ տարին գրավեցինք, դաժան տարի էր։ Արցախի ամեն երակից արյուն էր կաթում, ամեն օր ֆիդայ ու դիակ էին բերում, ու ծնողը գերադասում էր, որ թուն սպանեն, քան թե գերի ընկնի, քանի որ գերության օրերի դաժանությունների ու խոշտանգումների մասին ամեն մեծ ու մանուկ գիտեր։ Գերիներին տանջելով սպանում էին, հատ-հատ մատներն էին կտրում, ականջները, ատամներն էին ակցանով քաշում։ Այո, սարսափելի է, այո, անհավատալի է, բայց Արցախը այսպիսի միլիոնավոր չամոքված ցավեր ունի, կյանքի ու մահու կռիվ էր, ապրելու պայքար, հազարավոր փախստականներ, իսկ ուր էին այդ ժամանակվա հերոսներ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը։ Նրանք արտագաղթել էին Հայաստան, իրենց ընտանիքների ու բոլոր բարեկամների հետ, ակտիվ զարգանում ու բարգավաճում էին Հայաստանում, ու այդ նույն Հայաստանում ապաստան չէին տալիս Արցախի փախստականներին, այնպես որ, ինչ որ մեկը թող պատմի Արթուր Դանիելյաններին, թե որն էր Հայաստանի 92 թվականը։ Ադեկվատի հիմնադիրը նաև նշում է, որ նրանք կանգնած են ռազմական էլիտայի կողքին։ Պարզապես անհասկանալի է, ում ինիկատի ունեն էլիտա ասելով, գուցե Մանվել Գրիգորյանին, ում նկուղում գտել էին նամակ, որտեղ գրված էր. Բարև մայրիկ, գուցե սա իմ վերջին նամակն է, գուցե և ոչ, բայց առիթը բաց չեմ թողնում ու խոստովանում եմ, թե քեզ ինչքան շատ եմ սիրում, հայրենիքս էլ եմ շատ սիրում, ասում են, որ մենք կհաղթահարենք, տեսնենք ոնց կստացվի, ներիր ինձ, եթե երբևէ քեզ անհիմն բարկացրել եմ, կամ բարձր եմ խոսել, եթե Աստված թույլ տա և ես վերադառնամ, խոստանում եմ բերել քեզ մեր լեռների հազարավոր ծաղիկները որպես շնորհակալություն, որ դու կաս։ Իսկ այսօր քեզ համար մեր ինքնաշեն Մատուռում մոմ եմ վառել, մինչև որ տուն կհասնեմ։ Եվ այս նամակը գտել են Մանվելի նկուղում, հասկանում եք, նամակը մորը չի հասել։ Եվ չգիտենք, այդ տղան մորը հասել է, թե այն 120 զինվորի հետ մատաղ է արվել Արթուր Դանիելյանի սիրելի էլիտայի ձեռքով։ Կանգ առեք, հերիք է, կանգ առեք, երևի ոչ մի երկիր իրեն ներսից այսքանատող թշնամի չունի։ Հաղթել և հաղթելու ենք, մերժել և մերժելու ենք, և ինչպես ասել է Դավիթ Տոնոյանը, նոր պատերազմ, նոր տարածքների դիմաց, Աստված պահապան հայ զինվորին։ Կորցրեցիր հավատդ, կկորցնես ինքդ քեզ։ Մենք հավատացել ենք և այդ հավատքի շնորհիվ հաղթել ենք, բայց հաղթանակը վերջնական չի լինի, եթե կորցնենք մեր հավատը։ Առավել ևս սկսենք կասկածել Փաշինյանին, մենք իրավունք չունենք, նա դրա առիթը չի տվել։ Առաջին անգամ մենք մեզ վստահ ենք զգում սեփական հողի վրա, առաջին անգամ մենք տերն ենք մեր երկրի և ոչ ոքի ստրուկը չենք, և դրա համար է, որ մեզ ատում են հանրապետականները։ Կորոնավիրուսը մարդկային կյանքերը խլում, Փաշինյանն է մեղավոր։ Տարիներով պատերազմի մեջ եղած երկրի սահմաններին է թշնամին գնդակոծում, Փաշինյանն է մեղավոր։ Ծառուկյանը 79 թվին խմբակ է գնացել, էլի Փաշինյանն է մեղավոր։ Փաշինյանը անխոցելի է, քանի դեռ ժողովուրդը նրա թիկունքին է, հետևաբար նա միշտ էլ անխոցելի է լինելու։ Ալի Սողոմոնյանն իր ֆեյսբուքյան էջում գրում է. Հավատ, Ալեքսանդր Մակեդոնացու ականջին մեկը փսփսում է, բժիշկը ծախված է, արդեն չհավատաս նրան, կարող է փորձի քեզ թունավորել։
են։ Մակեդոնացին այս փսփսացողի ներկայությամբ կանչում է բժշկին, գլխացավի հաբ ուզում ու անմիջապես կուլ տալիս։ Փսփսացողն ասում է. Բայց ես քեզ զգուշացրել էի։ Ավելի լավ է ես թունավորվեմ, քան թե հավատս կորցնեմ տարիներով իմ կողքին եղած բժշկիս հանդեպ։ Հիմա ականջներին չէ, որ փսփսում են։ Հիմա ահռելի գումարներով, որ դիզել են հները, երկու տասնամյակ շարունակ թալանելով երկիրն ու ժողովրդին, գնել են լրատվամիջոցներ ու լրագրողների, բամբասկոտության բացահայտ արշավ են սկսել, ժողովրդին փորձելով համոզել, թե դա Թարեկ Փաշինյանին հավատալ։ Հեղափոխությամբ մերժված հները, թաթերը դրած լրատվական դաշտի վրա ամեն օր, ամեն ժամ ու ամեն րոպե չեն դադարում իրենց հաչոցները իշխանության դեմ։ Մարդն այդ ինչ աստիճան պիտի սրբությունը ոտնահարած լինի, որ ճգնաժամի պայմաններում անգամ մոռանա երկրի ծանր վիճակը, մոռանա իր մութ անցյալն ու նորից փորձի իր կեղտոտ ոտքերով մտնել հազիվ մաքրված երկիր, և իր այսպես ասած վերադարձը փորձի ապահովել ոչ թե վրայից կեղտերը մաքրելու ճանապարհով, այլ ժողովրդին թունավորող իր սուտ բարբաջանքներով հաղթանակած ժողովրդի հավատը կոտրելու անհույս փորձով։ Դրանք, այդ մերժվածներն ու քաղաքական աղբանոց նետվածները, ինչքան պիտի ամոթի զգացումը կորցրած լինեն, որ իրենցով արած հսկայածավալ լրատվամիջոցներով անդադրում նյարդային վիճակ ստեղծեն աղետի դեմ պայքարող իշխանության համար։ Այդ սրբապիղծ երիտթուրքերը փորձում են ամեն ինչ բարդել նոր իշխանության վրա, անգամ տարերային աղետների մեջ են մեղադրում։ Կարկուտ է տեղացել, Փաշինյանն է մեղավոր, կորոնավիրուսը մարդկային կյանքերը խլում, Փաշինյանն է մեղավոր, տարիներով պատերազմի մեջ եղած երկրի սահմաններն է թշնամին գնդակոծում, Փաշինյանն է մեղավոր։ Իդեպ, դուք անցյալի մնացուկներ, անգամ այս դեպքի վրա փորձեցիք Փաշինյանին խոցել, ձեր նենք մտածելակերպով զուգահեռը տանելով Փաշինյանի որդու զորացրվելու ու մեր սահմանին ազերիների ոտնձգությունների միջև։ Եթե դուք սովոր էիք հայ ժողովրդից թալանած ձեր փողերով արտասահմանում ձեր թուլաների համար շքեղ դղյակներ գնել, Նիկոլ Փաշինյանն իր նորակոչիկ որդուն հատկապես Արցախ ուղարկեց ծառայելու, և դուք, լվիտակ փիղ փնտրողներ, ազգադավներ, ձեր թունավոր լեզուները հեռու պահեք ծառայությունը պատվով ավարտած երիտասարդից, մի փորձեք նաև ձեր կեղտոտ բերանը բացել սահմանի դեպքերի հետ կապված։ Եթե ձեր պաշտելի ազգադավ Սերժիկ Սարգսյանը իր ղեկավարած ոչ ու փուչ հանրապետական կուսակցության անունից միջազգային հարթակներում անամոթաբար փնովում էր Հայաստանում հաղթանակած հեղափոխության արժեքները, հիմա թող բարի լինի, ՀԱՊԿ կառույցներում հարց բարձրացնի, թե այդ ինչ պայմանագիր է, որը լռություն է պահում, երբ ՀԱՊԿ անդամները երկրի սահմանները գնդակոծում են թշնամու կողմից։ Բայց նա չի անի դա, որովհետև նա այն նույն Սերժիկն է, որը բերանը ջուր էր առել, երբ Նազարբայևը անդամ երկրների հավաքի ժամանակ Ալիևի նամակը կարդալով Սերժիկին փալաս դարձրեց։ Դուք սրբապիղցներ, որ հորթային հրճվանք եք ապրում Հայաստանի եկող ամեն մի վտանգի դեպքում, միշտ ապեք ուրախանալ, փառք Աստծուն, մեր սահմանները ամուր պահող հրաշալի զինվորներ ունենք, որոնք երեք արժանի հակահարված տվեցին դավադիր թշնամուն, փառավորվեն սահմանը պահող մեր զինվորները, որոնց հասցեին միայն ու միայն գովաբանական խոսքեր պիտի ասվի։ Պարոնայք ներքին տականքներ, դուք մոռացել եք, թե ձեր իշխանության օրերին հայոց բանակի գեներալներն ինչպես էին գողանում զինվորի սնունդը, հագուստը, մարտական մեքենաներից անգամ վառելիքն էին գողանում ու իրենց համար շքեղ պալատներ կառուցում։ Դուք մոռացել եք, թե սկզբից նախապես կաշառքը վերցնելով երկրի ընդերքի հարստությունները օտարներին վաճառելու ինչ պայմանագրեր էիք կնքում, որոնք նոր իշխանության կոկորդին են մնացել, տիպական օրինակ Ամուսարի թնջուկը։ Մոռացել եք ամեն հնարավոր եղանակով գումար շորթելու ձեր մոլուցքը, տիպական հերթական օրինակը Հյուսիս-Հարավ ճանապարհի շինարարությունը։ Սրանց թվարկումը մի հաստափոր գիր գրելու թեմա է, ժողովրդին շատ լավ ծանոթ թեմա, ու դեռ փորձում են Փաշինյանի հանդեպ ժողովրդի հավատը սասանել, այն ժողովրդի, որը 20-ամյա լուծը կրելուց հետո ցնծություն ապրեց հեղափոխության հաղթանակով։ Ականջդ կանչի, խելքի աշեցեք տողերի հեղինակ ջիվանի, և սրանք են մեր նոր իշխանությունների գործելավոճում թերություններ փնտրողները, իրենց տիրույթում գտնվող լրատվամիջոցներով, Հ2 և այլն, անգամ տեսակոնֆերանսներ են կազմակերպում հանցագործ Ռոբի Քոչարյանին համարելով ազգի փրկիչ, այդ այսպես ասած երկու փրկիչին ժողովուրդը շատ լավ է ճանաչում, և իզուր են ձեր չարչարանքները, այ մերժված տականքներ, ձեր ամբարոկեցվածքն արդեն սփյուռքից էլ է հակահարված ստանում, նրանք այն հայերն են, որ այդ երկու թալանչի նախագահ կոչվածների հակաժողովրդական իշխանության տարիներին ստիպված են եղել հեռանալ Հայաստանից, նրանք կուլ չեն տալու ձեր ասած բոմժ վիրավորանքը, և ձեր դեմ հառնելու են, ինչպես հեղափոխության օրերին էին սատարում այսօրվա իշխանություններին, նրանց հավատը հայրենիքի հանդեպ է, և հայրենիքը վերջնականապես տականքներից մաքրող Փաշինյանի հանդեպ։
հանդեպ է։ Հաչացեք, վայրահաչեք ինչքան կարող եք։ Նրանց ու Հայաստանի ժողովրդի հավատը հանդեպ Փաշինյան Նիկոլի անսասան է։ Հաչացեք խոհանոցից, ձեր թաքուն հավաքներից, հաչացեք համացանցում, ձեր վարձակալած կայքերից, ձեզանից ազատագրված հայրենիքում դուք տեղ չեք ունենալու։ Հաչացեք, կապտեք, գունափոխվեք, ժողովրդից թալանած փողերով ձեր կաշին փոխած, ձեր հավատքն ուրացած ազգադավներ, ձեր փայփայած նախկինների 20-ամյա ռեժիմի ստվերը տեղ չունի մեր նոր ու լուսավոր Հայաստանում։ Սիրելի ժողովուրդ, շան հաչոց համարեք ռոբականների եւ հանրապետականների ամեն վայնասուն եւ մնացեք հաստատուն մեզ անկախ ազատ Հայաստան պարգեված հեղափոխության արժեքների հանդեպ։ Սա նույնն է, թե հավատը պահել Նիկոլ Փաշինյանի հանդեպ, մարդ, ով չի թալանում, չի գողանում ու երկու տասնամյակ շարունակ ավերի վերածած երկիրն ուզում է երկիր դարձնել։ Ալիս Սողոմոնյան։